սիրելի ռադիո ընկերներ, եթերում է Արմատ FM ռադիոն։ Ձեզ հետ է Անջելա Վարդանյանը և Մանե Հակոբյանը։ Այսօրվա մեր եթերում կլինեն մեր մշտական Արմատ դպրոցի նորություններ, սպորտային լուրեր, այսօրը Հայաստանում մշակութային նորություններ բաժինները։ Այսօրվա մեր եթերը սկսում ենք հայրենիքից ստացած տխուր լուրով։ Սեպտեմբերի 29-ին կյանքից հեռացավ Հայաստանի վաստակավոր արտիստ, հանրահայտ երգիչ, երգահան, կոմպոզիտոր Հայկ Հակոբյանը, Հայկոն։ Հայկոն համարվում է մեր ժամանակների ռոմանտիզմի և բարձրաճաշակ հայկական երաժշտության չատակովը։ Հայկոն, բացի երգիչ և երգահան լինելուց, նաև մեծ երաժիշտ էր։ Նա դեռ մանկուց տիրապետում էր մի շարք երաժշտական գործիքների, որի համար ընկերները հաճախ նրան անվանում էին «Մարդ նվագախումբ», «Օրկեստր»։ Նշենք, որ երգիչը 2007 թվականին Հայաստանը ներկայացրել էր Եվրոտեսին միջազգային մրցույթում, գրավելով 8-րդ հորիզոնականը, ինչպես նաև Հայկոն երկրաշարժ «Սպանված աղավնի», «Խաչագողի հիշատակարանը» և այլ հայկական ֆիլմերի երաժշտության հեղինակն է։ Երգիչը կյանքից հեռացավ 44 տարեկան հասակում, COVID-19 համավարակից։ Ցավակցում ենք Հայկոյի ընտանիքին, նրա որդուն և համայն հայությանը մեծագույն երգչի կորստի համար։ Այժմ մեր եթերից կլսենք Հայկոյի երգերից մեկը։